Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյանը Հայաստանում տեղական ինքնակառավարման համակարգի ձևավորման օրը ընդունել է Եվրոպայի խորհրդի քարտուղարության ծրագրերի համակարգման տնօրինության ղեկավար Կլաուս Նոյկիրխի գլխավորած պատվիրակությանը։ Պատվիրակության կազմում էին նաև ԵԽ քարտուղարության ժողովրդավարական կառավարման և հակախտրականության տնօրինության ղեկավար Կլաուդիո Լուչիանին, Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Մաքսիմ Լոնգանգեն և ԵԽ տեղական և տարածքային իշխանությունների կոնգրեսի բազմաբովանդակ կառավարման փորձագիտական կենտրոնի ղեկավարի տեղակալ Նայլ Շեյրինը։ Նախարարի տեղակալը ողջունել է հյուրերին, ընդգծելով ժողովրդավարական կառավարման մշակույթ ձևավորելու, համայնքների ինքնուրույնությունն ու պատասխանատվությունը ամրապնդելու գործում Եվրոպայի խորհրդի հետ սերտ համագործակցության կարևորությունը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել Հայաստան-Եվրոպայի խորհուրդ 2023-ից 2026 թվականների գործողությունների ծրագրին։ Կլաուդիո Լուչիանին ներկայացրել է դրա շրջանակներում իրականացվող աջակցություն փախստականների ընդունած համայնքներին ծրագիրը, ըստ որի ՎԵԴ-ի համայնքապետարանի հետ համագործակցության արդյունքում խթանվում է տեղահանված կանանց կարողությունների զարգացումն ու նոր մասնագիտությունների ձեռքբերումը։ Հայաստանում մետաղական ամրանի արտադրողներին կրկին պետության աջակցություն է անհրաժեշտ։ Այդ մասին ազգային ժողովի նիստում պետական տուրքի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրինագծի քննարկման ժամանակ հայտարարել է իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր օրինագծի համահեղինակ Սերգեյ Բագրատյանը։ Նրա խոսքով երկրում հասկացել են ներմուծվող պողպատե ամրանների յուրաքանչյուր տոննայի համար բազային տուրքի 50-ապատիկին հավասար պետական տուրք սահմանելու անհրաժեշտությունը։ Նախկին 29-ի փոխարեն։ Փաստորեն սա կազմում է ներմուծվող պողպատե ամրանների յուրաքանչյուր տոննայի համար 50,000 դրամ, նախկին 29,000-ի փոխարեն։ Պատգամավորը նշել է, որ դա պետք է արվի ծանր արդյունաբերությունը խթանելու նպատակով, որը Հայաստանում համարվում է վերամշակող արդյունաբերության առաջնահերթ ճյուղ։ Բացի այդ, դա թույլ կտա ապահովել ռազմավարական նշանակության ապրանքների ներքին արտադրության և առևտրի կարգավորումը։ Մասնավորապես խոսքը վերաբերում է սև մետաղներին։ Նշվում է նաև, որ ներկայումս Հայաստանի Հանրապետությունում գործում են հետևյալ ձուլարանները՝ Չարենցավանի մեքենաշինական գործարան բաց բաժնետիրական ընկերություն, Նիկոլ Դուման ձուլակենտրոն բաց բաժնետիրական ընկերություն և այլն։ Ռիադում Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը հանդիպել է Սաուդյան Արաբիայի թագավորության էկոնոմիկայի և պլանավորման նախարար Ֆայսալ Ալ Իբրահիմի հետ։ Այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարությունից։ Քննարկվել են տնտեսական համագործակցության ընդլայնման հնարավորությունները տեխնոլոգիաների, էներգետիկայի, գյուղատնտեսության և զբոսաշրջության ոլորտներում։ Սաուդյան Արաբիայի նախարարը հետաքրքրություն է հայտնել առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման նպատակով համագործակցության ուշագրի և այլ փաստաթղթերի ստորագրման մասով, որոնց իրագործման ուղղությամբ կանցկացվեն երկկողմ աշխատանքներ։ Նախարար Գևորգ Պապոյանն իր գործընկերոջն է ներկայացրել նաև թրիփ և խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունները, ինչպես նաև Հայաստանի ներդրումային միջավայրը։